անգամ յալում կամ ձյուն յալում երեխանց ասենք շուտ դասերներում սովորեք, որ ասենց թենես լույս չտենք ունենա մի քանի օրով, արդեն տեղյակենք, որ չի լինելու։ Մենք արդեն ոնց որ պատերազմական դրության ամեն ինչի սպասում եք, պատրաստ եք, չէ՞, մենք էլ նույնը։ Բավական է քամի փչի և ծաղկաշատի տներում լույսերը մարում են, հին ուշարքից դուրս եկացյունները երերում են, նրանց վրայով ձգվող հոսանքալարերը կտրվում։ Մեզ ահա սյունը արդեն վերանգնում, քանի անգամ ասել ենք, տեղեկացրել ենք, որ զուտ տան վրայ ա վերընգնում, ոչ մի փոփոխություն եկան, կապեցին նավթուլով ու թենց էլ թողին, հիմա նավթուլն էլ ա կտրվել, արդեն լրիվ փթել ա սյունը, բայց ոչ մի փոփոխություն չկա։ Սյունները դեռ 40-ական թվականների սյուներ են, արդեն փթել, ոչ օգտագործել են, էլի հաճախակ է, այլի հոսանք ա կտրվում, և հիմա առաջկայում առաջի խնդիրը նույնիսկ ճանապարից կարևոր խնդիր է, եթե այդ հարցը լուծվում է։ Ծաղկաշատի գյուղապետ Հրաչյա Պարանյանը նշում է, որ արդեն իսկ պայմանավորվածություն ունի Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ԴՊՏ մասնաճյուղի տնօրենության հետ և հարցին առաջիկայում լուծում կտան։ Ինչ հետ պայմանավորվել են, հոսանքի հարցը կարգավորվի, որը հաղպատից սարով բարձրանում է, անձամբ Շաքարյանն է զանգել ու իրար հետ պայմանավորվել են, որ կաբել են հատկացրել, որ այդ 6-7 կիլոմետր հատվածը լրիվ փոխվի։ Պայմանավորված է, որ այդ հոսանքի հարցը կարգավորվի։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։